Այսօր սեպտեմբերի 14-ն 5-7-ի առաջին դրատվականը սկսում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է բարի լույս։ Բաժանորդագրվեք առաջին դրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից, անաչառ տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Պոլիտիկո Եվրոպին տված հարցազրույցում հայտարարել է, քանի որ Ադրբեջանը սկսել է զորքերի կուտակում Հայաստանի սահմանի երկայնքով, Հայաստանը նույնպես պետք է որոշակի միջոցներ ձեռնարկի պաշտպանական նպատակներով։ Հայաստանի Հանրապետությունը ամենևին էլ էսկալացիայի մտադրություն չունի և Ադրբեջանն է, որ սկսել է իր կենտրոնական զորքերի դուրս բերումը դեպի Հայաստանի սահման և Լեռնային Ղարաբաղի շփման գծի ողջ երկայնքով։ Նման իրավիճակում ցավոք հնարավոր չէ բացառել էսկալացիայի սցենարը և դրա տարբերակը դուրս բերված զորքերը մշտական տեղակայման վայրեր ետ տանելն է և Հայաստանը պատրաստ է նման քայլի։ Վարչապետը նշել է, որ խնդիր ունենք մեր տարածաշրջանում հարաբերությունները կարգավորել այնպես, որ արտաքին աջակցությունների կարիքը հնարավորինս քիչ լինի։ Եթե մենք ուզում ենք ունենալ անկախ ինքնիշխան պետություն, իսկ մենք դա ուզում ենք, հարկավոր է այս հարցերի շուրջ ունենալ լուծումներ, զարգացումներ, ելի եմ ասում, առավելագույնս խուսափելով արևելք արևմուտք, հյուսիս հարավ, բախումների գիզակետում հայտնվելուց և 2019 թվականից այդ հարաբերությունները ռազմավարական երկխոսության բնույթ ունեն, Եվրամիության հետ ունենք համապարփակ և ընդլայնված գործընկերության մասին համաձայնագիր, Իրանի Իսլամական Հանրապետության, Վրաստանի հետ մեր հարաբերությունները միշտ խորն են եղել, մենք հիմա ուզում ենք նաև հարաբերությունները կարգավորել Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Եվ այս համատեքստում է, որ իհայտ են գալիս բարդություններ, որովհետև նախորդ շրջանի ամբողջ, այսպես ասած, բեռը ինքը մի խնդիր է, պրոբլեմ է, որը պետք է կառավարվի։ Եվ սրա համար պետք է ճկունություն, պետք է լայնախոհություն, պետք է սթափություն, պետք է նաև հասկանալ, որ այս պրոցեսը շատ լուրջ ռիսկեր է պարունակում և մենք դա ենք փորձում անել, բայց ելի եմ ասում, շատ կարևոր է, որ մեր նպատակը արձանագրվի, որովհետև ինչու ենք անում, որովհետև բաներ կա, որ մենք անում ենք, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ կան, որ դա գնահատում են որպես դավաճանություն, ուրիշ քաղաքացիներ կան, որ համարում են ճիշտ քաղաքականություն, երրորդ խումբ քաղաքացիներ կան, որ հետևում են իրենց վերաբերմունքը և դիրքորոշումը ճշտելու համար։ Ինչի համար է այս քաղաքականությունը։ Այս քաղաքականությունը անկախ պետություն ունենալու համար է։ Իրական ժամանակակից աշխարհում հայտնի կանոններով ինքնիշխան պետություն ունենալու համար է։ Նիկոլ Փաշինյանը նաև արձանագրել է, որ ռուսաստանցի խաղաղապահները ձախողեր են իրենց առաքելությունը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Լեռնային Ղարաբաղում անվտանգային շատ սուր իրադրություններ են տեղի ունեցել, շփման գծի խախտումներ, Լեռնային Ղարաբաղի տարածքի ներխուժումներ, մենք դեպք ենք ունեցել, երբ գյուղատնտեսական աշխատանք իրականացնող քաղաքացին ռուս խաղապահի ներկայությամբ սպանվել է ադրբեջանցի դիպուկահարի կողմից և գյուղատնտեսական աշխատանքների խոչընդոտներ և իվերջո Լաչինի միջանցքի փակումը և Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի առաջացումը, այս ամենը 2020 թվականի նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության տրամաբանությամբ Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերի պատասխանատվության տիրույթում գտնվող հարցեր են։ Եվ այս առումով, այնքանով որքանով այդ պրոբլեմները առաջացել են, այո, ռուսաստանցի խաղապահները ձախողել են իրենց առաքելությունը, բայց մյուս կողմից ես չեմ կարող ասել, որ եթե ռուս խաղապահները չլինեին
Լեռնային Ղարաբաղում, հիմա Լեռնային Ղարաբաղի իրադրությունը այս պայմաններում ավելի լավ կլիներ։ Այսինքն, ես ուզում եմ, որ մենք այս նրբությունը լավ հասկանանք եւ ճիշտ հասկանանք, եւ կարծում եմ երկու արձանագրումներն էլ ճիշտ են։ Քաղաքագետ Միքայել Զոլյանի կարծիքով Նիկոլ Փաշինյանը ճիշտ է ասում. Հայաստանը չի կարող վերածվել արևմուտքի եւ արևելքի, հյուսիսի եւ հարավի ռոքսի։ Չէ, ճիշտ է ասում, երկեի ցավալիա, որ Հայաստանի ղեկավարը Հայաստանի երկրության, հա, այս փուլումա դրան մասին ասում, բայց դա երևի ժամանակ էր պետք, որ մեր քաղաքական վերնախավը, չգիտեմ, փորձագիտական վերնախավը, մեր հասարակությունը գա այս ճշմարտություններին։ Եվ այս իմաստով երկեր իսկ ինչի հետ կարելի է այդպես համաձայնվել, եթե Ռուսաստանը Հյուսիսային Կորեայից հիմա զենք գնելու, ասած, այդ process-ի մեջ է, հա, ուրեմն հասկանալի է, որ Ռուսաստանի գործերը մեղմ ասած այնքան էլ լավ չեն, եւ եթե մենք մեր ամբողջ անվտանգության ռազմավարությունը կառուցել էինք Ռուսաստանի վրա հույս դնելով, Ռուսաստանը այսօր հայտնվել է այդ վիճակում, եւ նույնիսկ այստեղ երկու գործոն կա, հա, մեկը նաե որ Ռուսաստանը թույլացել է, գուցե ոչ այնքան, ինչքան ասենք, չգիտեմ, ուկրաինական քարոշչությունն ասում, այս թույլացել է, եւ երկրորդը նաե որ Ռուսաստանի համար Ադրբեջանը եւ Թուրքիան շատ ավելի կարեւոր գործընկերներ են, քան Հայաստանը, այսինքն նույնիսկ եթե ենթադրենք, որ Ռուսաստանը ինչ-որ հրաշքով, հա, ինչ-որ կարողանա, ասենք, բեկում մտնել Ուկրաինայի պատերազմի ընթացքում, արևմուտքի հետ իր կոնֆլիկտի ընթացքում եւ այլն, դրանից ամենևին չի հետևում, որ դրանից հետո Ռուսաստանը կատարել է ինչ-որ քայլեր, որոնք մեզ ձեռնտու են կամ մեր անվտանգությունը ելնում են։ Դե պրոքսի չենք, դրա համար ասում եմ, պիտի չվերածվենք պրոքսիի, բայց այդ ընկալումը կա, այսինքն շատ երկրներ, որոնք, հա, ասենք, այդպես լավ տեղյակ չեն, թե ինչ է կատարվում մեր տարածաշրջանից, իրանց մոտ կար ընկալում, որ դե Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, եւ նրանց վերաբերմունքը նաեւ հայ-ադրբեջանական կոնֆլիկտին դրանով է պայմանավորված։ Եվ այստեղ մենք պետք է ինքնախապեությամբ չզբաղվենք, մենք պետք է հասկանանք, որ քանի դեռ Հայաստանը թե Արցախը ընկալվում են որպես պրոռուսական, հա, այս վերջերս քաղաքական գործիչներից մեկը դիմադիր, կարծեմ, այսպեսի հայտարարություն էր արել, որ Արցախը այժմ ունի շատ թզուր դաշնակից Ռուսաստանը, հա, բայց եթե Արցախը ունի դաշնակից Ռուսաստանը, նշանակում է այն երկրները, որոնք Ռուսաստանին ճշնամի են համարում, ուրեմն Արցախն են ճշնամի համարում։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարություն է տարածել 2022 թվականի սեպտեմբերյան ագրեսիայի տարելիցի կապակցությամբ, նշել, թե Ադրբեջանն այսօր էլ շարունակում է վտանգել խաղաղությունը եւ կայունությունը Հարավային Կովկասում։ Այս օրերին սոցիալական ցանցերում տարածվում են բազմաթիվ տեսանյութեր, որոնք վկայում են, որ Ադրբեջանը զորք եւ խոշոր դրամաչափի զինտեխնիկա է կուտակում, ինչպես Հայաստանի հետ պետական սահմանի, այնպես էլ շփման գծի երկայնքով ռուսական խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտու մերձակայքում։ Զգալիորեն ավելացել են Ադրբեջանի կողմից Հայաստանի զինված ուժերի դիրքերի թիրախավորման եւ Լեռնային Ղարաբաղում հրադադարի ռեժիմի խախտման դեպքերը։ Արտգործնախարար Արարատ Միրզոյանն էլ ազգային ժողովում հայտնել է, թե Հայաստանը երեք ստացել է ադրբեջանական կողմի նոր առաջարկները։ Նրա խոսքով գործընթաց կա, քննարկում կա, իհարկե առերես բանակցություններ այս ընթացքում հունիսից հետո չեն եղել։ Ըստ Միրզոյանի, դժբախտաբար էական հարցեր կան, որտեղ կողմերի դիրքորոշումները դեռևս բավականին հեռու են միմյանցից։ Միրզոյանը հեռավարձազրույց է ունեցել Իրանի իր պաշտոնակից Հոսեին Ամիր Աբդուլլահյանի հետ, քննարկել են Հարավային Կովկասում կայունության ու անվտանգության հարցեր։ Միրզոյանը նշել է գործընկերների Հայաստանի հետ սահմանին իրավիճակի սրումը զսպելուն ուղված ջանքերի եւ ուղերձների Ադրբեջանի կառուցողական դաշտ վերադարձնելու կարեւորությունը։ Տարածաշրջանում երկարատև կայունության հասնելու համատեքստում ընդգծվել է նաև Լեռնային Ղարաբաղի ժողովրդի իրավունքների և անվտանգության հարցերի հասցեագրման անդրաժեշտությունը։ Ադրբեջանը կրկին իրականությանը չհամապատասխանող հաղորդագրություն է տարածել, թե սեպտեմբերի 13-ի ժամը 21:35-ից 14-ի կեսգիշերին անց 45 րոպեն Հայաստանի զինուժն իբր կրակեցել սահմանագոտու արևելյան և հյուսիսարևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ։ Ստեփանակերտը հերթքում է Բաքվի հերթական հաղորդումը դիվերսիայի մասին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը, թե իբր պաշտպանության բանակի ստորաբաժանումները սեպտեմբերի 13-ին ժամը 19-ի սահմանում Քարվաճարի ուղությամբ կատարել են դիվերսիոն հետախուզական ներթափանցման փորձ,
ինչ նիպր թե կասեցվել է ադրբեջանական զինուժի գործողությունների արդյունքում և նահանջել են ունենալով մեկ վիրավոր, ծայր կեղծիք է, ասված է հաղորդագրությունում։ Սեպտեմբերի 13-ի լույս 14-ի գիշերը ադրբեջանական զինուժը Մարտակերտի շրջանում խախտել է հրադադարը, կիրառելով հրաձգային զենք, հայկական կողմում կորուստներ չկան։ Երասխի մետալուրգիական գործարանը, որի ուղղությամբ ադրբեջանցիները պարբերաբար կրակ են բացում, տեղափոխվում է այլ վայր։ Եվրամիության դիտորդական առաքելությունը նպաստում է սարքավորումների անվտանգ տեղափոխմանը, գրված է առաքելության էջում։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում իրականացված բաց աղբյուրների մշտադիտարկումները, ինչպես նաև ստացված ահազանգերի ուսումնասիրությունները վկայում են, որ ադրբեջանական կողմը մեծ քանակությամբ զինտեխնիկա և զինուժ է կուտակում Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի հետ շփման գծերի երկայնքով։ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպան Լիլիթ Մակունցը հանդիպել է կոնգրեսական Ֆրենչիլի հետ, ներկայացրել Լեռնային Ղարաբաղում հումանիտար իրավիճակը, հումանիտար աջակցության խոչընդոտները, շեշտել օգնության անհապաղ տրամադրման անհրաժեշտությունը։ Քննարկել են նաև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացի հարցեր։ ԵՀԿ հատուկ մշտական խորհրդի նիստում Մեծ Բրիտանիայի դեսպան Նիլ Հոլանդը մտահոգություն է հայտնել հումանիտար ճգնաժամի կապակցությամբ։ Նրա խոսքով կարևոր է, որ արդարադատության միջազգային դատարանի որոշումը կատարվի Լաչինի միջանցքի երկայնքով երկու ուղություններով անարգել տեղաշարժ ապահովելու համար։ Աղդամ Ստեփանակերտ երթուղով բեռնատարի փոխադրումից հետո դեռ փակ է Լաչինի միջանցքը։ Հումանիտար օգնությամբ տասնյակ բեռնատարներ շարունակում են մնալ Սյունիքում։ Ավելի վաղ Ստեփանակերտից հայտնել էին, որ որոշել են թույլ տալ Ասկերան քաղաքով ռուսական բեռների մուտքը, շեշտելով, թե միաժամանակ պայմանավորվելով, որ Լաչինի միջանցքով վերականգնվելու են հումանիտար բեռնափոխադրումները ռուս խաղաղապահների ու Կարմիր խաչի միջազգային կոմիտեի կողմից։ Ազատության պաշտոնական աղբյուրները հայտնում են միջանցքի վերաբացման շուրջ բանակցություններ են ընթանում ներգրաված բոլոր կողմերի հետ։ Արցախի սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարությունը հաղորդագրություն է տարածել, թե ինչպես է բաշխվելու ռուսական Կարմիր խաչի միջոցով Արցախ տեղափոխված առաջին անհրաժեշտության սննդամթերքը։ Նախատեսվում է առաջիկա օրերին բաշխել զոհված զինծառայողների այն ընտանիքներին, որտեղ կան անչափահաս երեխաներ, որտեղ կան հաշմանդամություն ունեցող երեխաներ, 5 և ավելի անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքներին։ Հակակոռուպցիոն դատարանում շարունակվում է Վանաձորի նախկին քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի գործի քննությունը։ Նա մեղադրվում է պաշտոնավարման տարիներին կեղծ փաստաթղթեր կազմելու միջոցով Վանաձորի հողեր նոտարելու համար։ Մեղադրանքի առաջադրվել նաև նրա երկու ենթականերին՝ իրավաբանին ու համայնքի գլխավոր ճարտարապետին։ Նրանք ի տարբերություն Ասլանյանի ազատության մեջ են։ Գլխավոր ճարտարապետն անգամ շարունակում է պաշտոնավարել։ Գեղարքունիքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի Վարդենիսի նստավայրում մեկնարկել է ազատ գյուղի զինվորական կացարանում զոհված 15 զինվորի գործի քննությունը։ Նախնական նիստին քննարկվել է գործով մեղադրյալների խափանման միջոցի հարցը։ Դատարանը որոշել է 3 մեղադրյալի կալանքը ևս 3 ամսով երկարաձգել։ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփ է, 1 դոլարը գնում են առավելագույնը 384, վաճառում 390 դրամով, 1 եվրոյի արքը 411, վաճառքը 421 դրամ է, ռուսական 1 ռուբլին գնում են 3 դրամ 98 լումայով, վաճառում 4 դրամ 29 լումայով։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։
Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը հայտարարել է, թե Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման ուղղված բանակցությունները ներկապահին կանգ են առել։ Դրանում մեղադրել է հայկական կողմին Հայաստանի իշխանությունների գործողություններն ու հայտարարությունները սադրիչ որակելով։ Բայրամովը հավելել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագրի նախագծի մի շարք հոդվածներ արդեն համաձայնեցված են կողմերի միջև, սակայն հետագա բանակցությունների անհրաժեշտություն կա։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ սեպտեմբերի 13-ին դժվարանցանելի տեղանքով լեռնային գոտում զինվորական մեքենայի վթարի հետևանքով զոհվել են ադրբեջանական բանակի 3 զինծառայողներ, դեպքը տեղի ունեցել Արցախի օկուպացված տարածքներում։ Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆաևը հայտարարել է, թե Իրանա-ադրբեջանական հարաբերությունները բարելավվել են, իսկ տնտեսական հարաբերություններն առաջ են ընթանում երկու երկրների միջև կայացած երկկողմ հանդիպումներից հետո։ Ադրբեջանի փոխվարչապետը եւ Իրանի ճանապարհների եւ քաղաքաշինության նախարարը հեռախոսազրույցի ընթացքում քննարկել են երկրների համատեղ նախագծերը եւ Աստարայում Իրանա-ադրբեջանական համատեղ հանձնաժողովում բարձրացված հարցերը։ Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մոհամմադ Հոսեյն Բաղերին ըստ ադրբեջանական լրատվամիջոցների հայտարարել է, թե Իրանը Ադրբեջանի հետ սահմանին զորք չի կուտակում։ Բաղերին Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովի հետ հեռախոսազրույցում ընդգծել է, որ որոշ ուժերի կողմից տարածվող կեղծ տեղեկատվությունը, թե Իրանը իբր կենթանի ուժ եւ ռազմական տեխնիկա է կենտրոնացնում Ադրբեջանի հետ սահմանին, հիմնազուրկ է։ Վրաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է ընդդիմադիր հեռուստաալիքի տարածած տեղեկությունը, թե Միացյալ Նահանգները Թբիլիսիին առաջարկել է բանակցություններ սկսել երկրում ամերիկյան ռազմաբազա տեղակայելու շուրջ։ Ընդդիմադիր հեռուստաալիքը հաղորդել էր, թե 2 տարի առաջ Լոյդ Օստինն իշխող վրացական երազանք կուսակցությանն առաջարկել էր բանակցություններ վարել ռազմաբազա տեղակայելու շուրջ, սակայն մերժում է ստացել Վրաստանի իշխանություններից։ Թուրքիայի կրթության նախարարը խոսել է աղջիկների եւ տղաների համար հատուկ առանձին դպրոցների բացման հնարավորության մասին, պատճառը որ բազմաթիվ ծնողներ մի շարք հանգամանքներից ելնելով իրենց երեխաներին դպրոց չեն ուղարկում։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինկենը հայտարարել է սառը պատերազմի արդյունքում առաջացած աշխարհակարգի ավարտի մասին։ Նրա խոսքով տասնամյակների հարաբերական աշխարհակաղակական կայունությունը, խաղաղության եւ ամուսնագության միջազգային համագործակցության տնտեսական կապի, քաղաքական ազատականացման եւ մարդու իրավունքների հաղթանակի վարդագույն ակնկալիքներով ըստ նրա տեղի է տվել ավտորիտար ուժերի հետ ուժեղ մրցակցությանը։ Բրազիլիան կարող է վերանայել միջազգային քրեական դատարանի աշխատանքներին մասնակցելու իր որոշումը հետ կանչելով Ռոմի ստատուտի իր ստորագրությունը։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշն ասել է, որ հացահատիկի գործարքի ապագան ծրագրում է քննարկել Ռուսաստանի արտգործնախարարի, Թուրքիայի եւ Ուկրաինայի նախագահների հետ սեպտեմբերի 19-ից 26-ը կայանալիք ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բարձր մակարդակի նիստերի ընթացքում։ Վլադիմիր Պուտինի եւ Կիմ Չեն Ընի բանակցությունների ընթացքում Ուկրաինայի հետ սահմանին Հյուսիսային Կորեայի զինծառայողներ տեղակայելու հարց չի քննարկվել։ Կրեմլի խոսնակի փոխանցման ղեկավարները քննարկել են բացառապես երկկողմ հարաբերությունների հարցեր։ Եվրախորհրդարանը բանաձև է ընդունել Բելարուսի վերաբերյալ ընդգծելով, որ այդ երկրի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն եւ իր ենթակաները ռազմական հանցագործությունների մեղսակից են Ուկրաինայի պատերազմում։
Առաջիկայում Ուկրաինայի նախագահը կմեկնի Նյու Յորք, որտեղ կհանդիպի Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուին, հայտնել է Ուկրաինայում Իսրայելի դեսպանը, չհստակեցնելով քննարկվող թեմաները։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարությունը զինվորականների է ուղարկել Կիև, որոնք հետևելու են ամերիկյան զենքի բաշխման գործընթացին։ Հանրապետական մի շարք կոնգրեսականներ պահանջել էին ուսումնասիրել սպառազինության բաշխումը, կոռուպցիոն ռիսկեր տեսնելով։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, թե ուկրաինական անօթաչու մոտորանավակները կրկին գրոհել են ռուսական ռազմանավերը, սակայն ոչնչացվել են։ Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի տվյալներով պատերազմի սկզբից ուկրաինացիներին հաջողվել է վնասազերծել 270.900 ռուս զինվորի։ Եվ մարզական լուրեր Փյունիկը պայմանագիր է կնքել Նիդերլանդցի հարձակվող Սեմ Հենդրիքսի հետ։ Ակումբից հայտնում են, թե 28-ամյա խաղացողը ներկայացրել է Այաքսը ու հանդես եկել երկրի տարբեր տարիքային հավաքականներում, խաղացել է Նիդերլանդների, Բելգիայի և Կիպրոսի երկրորդ և բարձրագույն լիգաներում։ Միլանի Ինտերը մտադիր է երկարաձգել պայմանագիրը Հայաստանի հավաքականի նախկին ավագ և առաջատար Հենրիխ Մխիթարյանի հետ։ Պայմանագիրը վավեր է մինչև այս մրցաշրջանի ավարտը։ Հայաստանի հավաքականի նախկին ավագը Ինտեր էր տեղափոխվել նախորդ տարվա հուլիսին Ռոմայից։ Եվ մի մոռացեք բաժանորդագրվել առաջին դրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին, դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչար տեղեկատվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը, տաղավարում Արթուր Աղաբեկյանն էր, հետևեք մեր աշխատանքին առայժմ։